2021 թվականի սենսացիոնի իրադարձությունները հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ջո Բայդենը կստորագրի Նախիջևանի հանձնումը Հայաստանին։ Ադրբեջանը միևնույն է, ստիպված է Նախիջևանը Հայաստանին հանձնել, քանի որ լրանում է Նախիջևանի պայմանագիրը, եւ Ադրբեջանը այդ պայմանագրի լրացումից հետո Նախիջևանը կպահի անօրինական, իսկ անօրինականություններ զարգացած եւ քաղաքակիրթ երկրներ չեն սիրում եւ դրա դեմը առնում են։ Ջո Բայդենը իր բոլոր հայտարարություններում ասում է, որ ինքը ատամ ունի թուրքերի վրա եւ իր խնդիրն է իրականությունը բացահայտել պատժել ոչրագործներին։ Հետևաբար նոր փաստաթուղթ է ստորագրվելու նախ եւ առաջ Նախիջևանի խնդրով, հետո Արցախի խնդրով եւ հետո ցեղասպանության խնդրով։ 3 հատ ակտ ընդդեմ թուրքերի եւ այս ակտերը բերելու են նոր սանկցիաների Թուրքիայի եւ Ադրբեջանի նկատմամբ։ ԱՄՆ-ն այս պահի դրությամբ աշխատելու է Ռուսաստանի Դաշնության հետ, եթե նրանց գաղափարները համընկնի եւ Նախիջևանի հարցով ունենան նույն կարծիքը։ Իհարկե Ռուսաստանի Դաշնությունն էլ ցանկանում է եւ ոչ միայն ցանկանում է, այլ անելու է ամեն ինչ, որ Նախիջևանը ետ վերադարձվի եւ ադրբեջանցիները մաքրվեն Նախիջևանից, ադրբեջանական զորքը դուրս բերվի, բայց այստեղ կա մի խնդիր։ Նախիջևանից ադրբեջանական զորքը, օրինակ Ռուսաստանն ուզում է, որ դուրս բերի այն պատճառով, որ ռուսը իր զորքը մտցնի Նախիջևան, բայց ԱՄՆ-ն էլ չի ուզում, որ ռուսը իր զորքը մտցնի այդտեղ, բայց լրացել է արդեն պայմանագիր, ԱՄՆ-ի համար ձեռնտու է, որ այդտեղ լինի հայկական միջավայր եւ հողը անցնի հայկական կողմի տիրապետության տակ, քան Ռուսաստանի, որովհետեւ ԱՄՆ-ն չի ցանկանում տեսնել հզոր Ռուսաստան եւ մանավանդ այդ տարածաշրջանում ռուսական զորքերի տեղակայումը մեծ խնդիրներ է առաջացրել ԱՄՆ-ի համար, քանի որ խոսվում է այն մասին, որ ԱՄՆ-ն ուզում է պատժել Իրանին, բայց Իրանն էլ օգնություն է ստանալու Ռուսաստանից, հետեւաբար ռուսական զորքը արդեն Իրանի սահմանին է եւ ռուսական զորքը կարող է մեծ խոչընդոտ հանդիսանալ ԱՄՆ-ի զորքի համար։ ԱՄՆ-ը նախ եւ առաջ սկսելու է մինչեւ Նախիջևանին հասնելը Ղարաբաղի հարցում ճշգրտումներ իրականացնելը։ ԱՄՆ-ին ձեռնտու չէր, որ Ղարաբաղի հարցը այս ձևով լուծվեց, որովհետեւ ռուսական զորքը բերվեց եւ տեղակայվեց Ղարաբաղու, եւ ԱՄՆ-ի համար ռուսական զորքի այստեղ տեղակայվելը մեծ խնդիր է։ Եվ դեռ մի բան էլ, ռուսներ ուզում են Նախիջևանում ռազմաբազա ստեղծեն, սա ԱՄՆ-ի համար անընդունելի է։ Եվ երկու կողմից միմյանց հարվածի տակ դնելով Հայաստանի Հանրապետությունը չգիտի ինչ անի։ Երկու հզոր պետությունները կռիվ են տալիս այստեղ այս տարածաշրջանում իշխելու համար։ Որպես Միսկի խմբի համանախագահող երկիր, ԱՄՆ-ն կարող է Միսկի խմբի շրջանակներում նոր բանակցություններ սկսել Ղարաբաղի հարցով, բայց դրան պետք է համաձայնություն տան Հայաստանը եւ Ադրբեջանը։ Ադրբեջանը հաստատ ստորագրված պայմանագրից ներկայումս ետ չի կարող կանգնել։ Հայաստանը եւս եւ ԱՄՆ-ն պետք է անցնի այլ քայլերի։ Պետք է ԱՄՆ-ն ինքնուրույն բացահայտի այս պարտադրված պայմանագրի պատճառները, հետևանքները եւ սկսի լայնամասշտաբ սանկցիաների կիրառումը Ադրբեջանի նկատմամբ։ 2021-ը սենսացիոն տարի է լինելու եւ 2021-ին լուծվելու է դարավոր խնդիրները։ ԱՄՆ, Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, Հայաստան։ 2021 թվականը իրադարձությունների մեջ է քաշելու այս երկրներին, եւ ԱՄՆ-ն սպասելով, տեսնելով իրավիճակը ինչպես է զարգանում, հավաքել է բազմաթիվ պատճառներ եւ փաստեր ընդդեմ Ռուսաստանի եւ Ադրբեջանի։ Այստեղից իր օգուտը պետք է քաղի Հայաստանը։ Հայաստանի օգուտը նա կդինի, որ օրինակ հիմա ռուսները իսկապես կանխեցին պատերազմ այս պայմանագրով, բայց պատերազմը կանխվեց ընդդեմ Հայաստանի եւ մինչեւ հիմա էլ ընդդեմ Հայաստանի գործում են ռուսները։ Ռուսներն են այսօր ադրբեջանցիների հետ միասին գալիս և հայկական գյուղեր են կիսում, վերցնում եւ այլն, որը գտնվում է Լաչինի եւ Հայաստանի սահմանի միջև։ ԱՄՆ-ն այս ուղությամբ եթե աշխատի եւ օգնի Հայաստանին իր սահմանների անձեռնամխելիությունը պաշտպանելու համար, որպես Միսկի խմբի համանախագահող երկիր, ապա պետք է ռուսին թողնել անցնել ԱՄՆ-ի կողմը։ Եթե ռուսն է ավելի լավ բան առաջարկում, պետք է կանգնել ռուսի կողմը եւ ԱՄՆ-ին ասել՝ մի խառնվիր։
Դրա համար Հայաստանը դեռ ունի ընտրության հնարավորություն։ Հայաստանին պարտադրվել է այս պայմանագիրը, բայց ամեն ինչ դեռ արջևում է։ Խաղի մեջ են մտնում նոր խաղացողներ, եւ այս խաղը դեռ երկար է տևալու, եւ այս խաղը դեռ նոր հանելուկներ է բացահայտելու։ Ես դեռ խմելու եմ մեր հաղթանակների կենացը, ասել է Արցախի հերոս, լեգենդար հրամանատար Քյոխ Մականունով ավելի հայտնի մեր հզոր հերոսը, որը շարունակում է իր մարտական գործողությունները կատարել, ծառայել հայրենիքին եւ նվիրված լինել հայրենիքին։ Նա այսօր ունի լիարժեք իրավունք ցանկացած մեկին, ով որ այս երկիրը վնասում է, մեկ ծանր հերոսական ապտակ տալու։ Եվ եթե նա որոշի նման բան առաջինը նրա ձեռքի տակ են ընկնելու ընդդիմության թափթփուկները, որոնք այսօր Քյոխին ուզում են օգտագործել որպես իրենց կողմից խոսող մարդ, իրենց կողմ անցած մարդ, նմանատիպ բան գոյություն չունի։ Լեգենդար հրամանատարը ոչ 17 ուժերի կողմից է, ոչ էլ իշխանությունների կողմից, նա բանակի կողմից կռվող հերոս է, նա քաղաքականացված հայ ժողովրդի մասնիկն է։ Քաղաքականությունը շատ կեղտոտ ասպարեզ է, հերոսներին մեկ վարկյանում ոչնչացնում է, ինչպես որ դա կատարվեց Վիտալի Բալասանյանի հետ։ Հերոսները պետք է մնան միայն բանակում եւ միայն հայրենիքի մասին մտածելով, այլ ոչ թե սրա կամ նրա հաշվին օգտին հայտարարություններ անելով, որոնցով հիմա զբաղվում են մի շարք մարդիկ։ Այս հրամանատարը այնքան հզոր, այնքան ուժեղ, այնքան դուխով է, որ մենք այսօր պատերազմ պարտված երկիր ենք, բայց ամեն մեկս հպարտ ենք, ամեն մեկս հզոր ենք, որ տեսնում ենք մենք Քյոխ ունենք, մենք իրպես հրամանատար ունենք, մենք հաղթող ոգի ունենք, եւ դա հենց ինքն է։ Եւ այս լեգենդը փորձել քաղաքականացնել, հանկարծ չշշկրվեք, Հայաստանի բանակը հզորանալու է, եւ այդ Հայաստանի բանակը հզորանալու է Քյոխի շնորհիվ։ Քյոխը լեգենդար հրամանատար է, շարունակելու է մեր բանակը տանել առաջ։ Հայաստանի պետականությունը այնպես պետք է կառուցվի, որ այս հզոր մարդիկ իրենց վաճը զգան նախկին տարիների պես, որ բանակը զենք չուներ։ Նրանք պետք է զինված լինեն ամենաբարձր մակարդակով, ամենաբարձր տեխնիկայով, ամենաբարձր զինվորական զենք զինամթերքով։ Տեսնում ենք այսօր Քյոխը լեգենդար հրամանատար է, բայց որ նայենք նրա ունեցվածքը, երևի ոչինչ էլ չունի։ Բայց որ նայենք Սերյան Օհանյանի ունեցվածքը, Վիտալի Բալասանյանի ունեցվածքը, որ նայենք մի շարք գեներալների ունեցվածքներ, նրանք պաշտոնապես միլիոնատերեր են, եթե ոչ իհարկե միլիարդատերեր։ Նրանք ունեն բիզնեսներ, նրանք ունեն տներ, մեքենաներ, այլ երկրներում տներ եւ բիզնեսներ, նրանք ամեն ինչի հասել են նյութական առումով, բայց հերոսական ոգին կորավ նաեւ հերոսական կոչումները, եւ նրանք ուղղակի վռնդվեցին հայի տեսադաշտից, որը որ նայում էր հերոսներին։